Ich hätte gern Barry Louis, mein Mutti nicht gesamt. Agast, der ist genannt. Und dann, ist dich, bet kann, mir geht's gemein drin, als Joritz in Nagali. Als mein, et geschmiss, Alex. Als maha, uschat ulachatza, schat, schat, woke wolveti, wors, iramot, arten, սովորություն դարել ու հլա ինչ հավեսով, ինչ սիրուն, ինչ պատկերազարդի նման, սիրուն կշմա իմ բալան, վերևից բրմի։ Ու կնի ձնորային կզարդնել, դր չի էլ հասցրել, լվացվի։ Լվացվելա։ Հապեցիս, հապել է լավ բան չի։ Բայց մի քիչ արագ կշի, Ես այերևի թազայա, երեխեք ճան, չի կարում դր, չի կարում դր, երևանի նման առակ կշի, ընդեղինը նենց հավեսով ու առակ կշմ էր, ստեղինը դր չեմ, ճիշտ նասած արդնացել եմ գլխացավով, մի քիչ նեղված, բայց Ալեքսիս ես քայլը ինձ, Եմ որ ստիմուլ տվետ, որ ամեն ինչ մորանամ, որովհետև մեկ ես կմեմ տրինաժորից են նգալիս, որ ուրախության ես չապուսահման չկար սիրում կշի Ալեքս թեն ճիշտի։ Ու շատ շատ ոգևորվեցի, շատ շատ ինձ լավ զգացի երեխեք, ծնողի համար դրանից լավ բան չկա որ զգում է իր արածը պետք էր էլի ու տեղին է արժանանում հենց այնպես գույքի նման տրինաժորը տանը չի էլի մենք օգտագործում ենք ապրի իմ տղեն Շատ ապրի է, իմ Ալեքս բալեն, շատ։ Մի կանելակ շիմ։ Բա, վի կանելակ շիմ, տենում ես։ Հա։ Ես առակ լվացվենք, միրով պել կշես, Ալեքս ճան։ Ու արդեն հավաքվենք, պայուսակը դասավորենք, շուտարը։ Չի։ Որ դպրոցի չուշանանք ես չեմ։ Հասակիս մենց կարկեր տեսնում։ Հա։ Եսը գրի չեմ գրել։ Ա, լավ ես արել, ապրես։ Սիրուն, հա, լկրծա։ Կրքերը խի են տնում ալեք։ Նում ես, որ հետ ես տարում դրոցում կարթամ։ Բավորոտ կանը գիտես են, չէ ես հարցնում։ Մամուջա, մայդ կրքեր են չի ինչրեցի պետք։ Նավոր տերեց սիրուն դի, ու ճիշտ պտտի։ Այք ես հաճելի անակնկալ առավոտ Բարելույսով իմ տղու կողմից իրոք շատ լավ զգացի, շատ։ Դու լավ ես քնել։ Հա, պատում։ Ես չէ ասիս։ Խի։ Ես իմ։ Չես կարում քնես։ Չէ։ Իմ տղեն ժամը ութից պարկելա ու քնել։ Հա, սրտիկս։ Կարում եք է կարում։ Դե հմի վազեցինք լվացվելու պրծի-պրծի չուշանով։ Կրուասան չես դրել։ Կրուասան ես տանում, վեր կալ տար, եթե ուզում ես, պրծի, վազի, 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 այդ թե բոմ զուրախացա, սիրուն ես, անուշս, ատեղ չի, սկզբից ուզում ես լվացվի նոր, էլի, կամարի հանի, ստեղ եմ դրել, Ու շատ դիտնայից, ավստանի մամա։ Մարդիկ է։ Եթե ուզում ես տարձ ավստանը։ Ավստանի։
Երկուսն էլ տարավ։ Հա, երկուսը հրային, երկուսն էլ ինձ։ Մեկը հրային, մեկը ինձ ասա։ Մեկը ինձ։ Հա, սրտիկ։ Դե լավ, դե լվացվեցինք, բրդի չուշանանք։ Նայ, տասավորի, շիտարա, շիտարա, չուշանանք, չեմ ուզում ուշանանք, Ալեքս։ Իսկերը տել դիրի վազենք։ Şıklar aldık. Ha ha, et fiskulti mara. Et akır kirban. Değil şu şut. Fiskulti hamar. Kirt da sıran keldir. Şahmat mı bana? Aha. Müsner. Ուսերեններ, Ալեքս, շուշուտ, հլա, շուտ արա, ուսերենի մեջ իմ տետր կա, որ Մարինա յուրերնան կուզի, էտ կտաս, ուրիշ չտաս, չթող ասել հայոցի մեջ գրի, Kasım ayına bağlı ne hayat için Ha. Dri, dri hiç pagi. Hı hı, bazı etsenk. De laf. Hı hı, baka. Vay, şere hekçan. De prozi çürüyemem. Tüne mekel, Alex Nelçi. Առավոտ, բարի լույս ասեց, նկարահանելու ժամանակ, բայց այն որ ասմա շատ ուրախ դպրոց գնացինք, իրոք տենց եղավ, իմ համար ենքանան սպասել, ես որ առավոտ բարի լույսով, Ալեքսս գնաց դեպի տրինաժոր, որ գալիս է, Անում ենք, օրը երկու անգամ, ուղակի պահկա, ասմա մամա ինձ չես նկարելու, սենց մատիկը բարձրացնում է վերև ցուցամատը, ասմա բայց մի պայմանով ասմեմ ասա Ալեքսյան, ասմա ինձ չնկարես, ասմեմ հա, եղեք իմ համար տնական ձու են բերել, ոնց եմ սիրում ես տնական ձուն, թերխաշ վիճակով իմ ամենասիրելի ուտելիքներից մեկն է. Որ ձուն թերխաշում ես, ու որ գիտես իրոք տնական ձույա, առանց հավելումների, դա արդեն դրիվ ուրիշ բանա։ Հիմա մի հատ սուրջ դնենք, երեխեք մի հատ սրջենք, երեկվա ապսեները լվացել են, բայց դեռ չեմ սրբել տեղ հավանել, հետո լանենք, հետո գնանք դրսում սուրջ խմենք, ես դրեցի իմ սուրջը, դուք էլ դրեք ձերը, մի հատ սրջենք, հետո դուրս կան, գործեր ունեմ, ես երկու օրը ուզում եմ դուրս եկածելնեմ, գնացածելնեմ, բայց միշտ մի բան խանգարում է, չի ստացվում, մի այսօր ոնց են ասում են, որ ինչ ուզում է խանգարի, այսօր հաստատ գնալա պետք, որովհետև դեմը շապատ կիրակի, չի լնի, որ չգնամ, համել ուզում եմ տեսնեմ այն մեքենաները, որ գալիս էին, խնձոր և այլը տենց բաները յառնում, տեսնեմ կա, չկա, տեսնեմ սալոր կբերեն, կունենան,
Եղեք գոնե սալորաչիր սարքեմ։ Հտենց բան ես, այդենց գործեր ունեմ։ Այլ չեմ ասում, որ բա մի դոր չպագեցի դեր։ Մի տեսակ չեմ տրամադրվում։ Որ մի հատ լրջանամ ու գործերս հերթով անեմ։ Ես մի գործից բրծամ, մի հատ սա, ու սուրջ էլ չէ։ Այսօր արևային եղանակա, հույս ունենամ շաբաթ կիրակի էլ արևանի, երեխեք ջան, անկողինս մի հատ դուրս լցնեմ ու տեղը տեղին մաքրություն անեմ, ստեղ կանաչյուն է, անմխիթ հարվիճակում, հացրան էնա, մաքրետ պետք է, տեղեք պետք, կուզայ, մի հատ համով աղցան սարքեի, բայց դրա հավեսնեք չկա, ես մի բանի հավես չկա։ Տեսնենք այսօր իմ պարոնը ինչ անելու ու ոնց անելու։ Սկանաչին կթողամ, էլ է չո տատրաստելու ժամանակ կոգտագործեմ, միքը մի քիչ ճլորել ամ, բայց թարմությունը կամ, գորած վիճակը միչ, մտկեիս հետևից ընգնելով, նորացել եմ սարնարան դնել, ուսենց այղը ճիշտն ասած, սառնարանս չեմ էլ միացրել, որովհետև հլադերմածին չեմ մերել, միրկ բանջարեղ ենն էլ սենց օրվա կտրվածքով առնում էլ, ու սառնարան միացնել կարիքը չկա հլավոր, մինչև կարողանամ կապարնեմ ու մացումները, ոնց եմ սիրեմ ես ազնարազվի տոպրակները, իրանք համար մեկ թրգություն են, ինչում ասես օգտագործում ես ու շատ լավա։ Սիրելիներս, հեռախոսս չեմ հիշում, բեշում ռեժիմից անջատել եմ, թե ոչ, չէ, անջատել էի, հիմա արակ մի հատ սրճեմ, անկողնում կեսը հավակել եմ, մյուս կեսը չեմ,
Evet, hava kem. Bu gnang. İm gortzerov partadis. Gortzerunem. Հետո գնամ դեպի բանկ, վերջը սենց բաներ, բանկի բակ, մեքենաները դե հետեղ են գնամ, գիտեք ասել եմ, սիրում եմ ես այդ տարածքից առև դուր անելը, համամեն ինչ կա, համգները շատ հարմար է, համել են որ ամենա կարևորն է իմ համար, շատ շատ հարմա. Արդեն ամեն ինչ է։ Բարեխեք ջան։ Ես էլ էսպես։ Վայել ենք, հա։ Մեր բիսետկեն։ Այս դեպքում հենց բիսետկեն էլ սազմա, որ ասես քան տաղավար։ Նենց հաճելի է, նենց լավ է, շատ շատ լավ է, ու ես ինչ շատ լավ եմ ասկում, որ ստեղ նստում եմ, ու գործերս հասցնում ավարտին, դա գրեխեք ջան, համբան, հանա տեսնենք, ինչեր են մեզ գրել, ախ, ես ինչ լավ են գրել, Սուսաննա Հակոբյաննա գրել, ասմա Անահիտյան, քո հետ նենց եմ հանգստանում, ու սենց ծիծաղելու սմայլիքներ ադրել, ու շարնակմ ասմամ Ալեքսը, որ վերջնամ, հրաշկ, շատ համովա, եթե ամբողջ աշխարը Ալեքսի պես մակ ուրան կեղծ մտածեին, աստվածային խաղաղություն կտիրեր, ճիշտա, համաձայն եմ, շատ համաձայն եմ, անկեղծությունը ու մաքրությունը շատ շատ լավ բանա, բայց շատ էլ վտանգավոր բանա, որ հենց մարդ ու դեմ էլ օգտագործվում է, իմ սաղ կյանքում ես դրանից շատ շատ տուժվել եմ ու դեռ տուժվում եմ, ես էլ ափսոսս ցույց չի տալիս, ակաունտըմ ստեղ է, սա տեսեք տարերա ինչ որ թե ցույց տալիս, չգիտեմ ինչ էլ մարդկանց անունները ցույց չի տալիս, մյուսն էլ գրելա, որ Ալեքս ջան, դու գիտես, որ մաման սիրուն է, թող պապան հասկանա, որ մամա այդպես սիրուն կին ունի, թող գնահատի մամային, շատ հետաքրքիր էր, այս մյուսն էլ գրելա Անահիտ ջան, ես տխուր, քո հետ ես էլ եմ տխրում, երեխեք տխրությունն է, ուրախությունն է, նեղվածությունն է, ամեն ինչն է մարդու համարա, ես անարդարությունից եմ տխուր ես պահին, որովհետև կյանքմ անարդար բաներ ենքան շատ կա, ենքան շատ, կա չէ, որ ասելիքը շատ շատ ալնմ, բայց չես էլ ուզում էլի ոչ ինչ ասես, ու ուզում ես լուր արհամար ես, լուր պատերազմ ես, ոչ թե արհամար ես, արհամար է դու ուրիշ բանա, դեպքեր կան, որ լռությունը մեծ մեծ զենքա, ուղղակի հասկացողի համար, չհասկացողի համար, կթվա թե որ որևորից հետոյա,
Can bir ban erkek can. İnçkan hacerdi ya, İnçkan üyesin ki daha vermiştim. Vur. Alexim etkan şat eksirim. Şat şat eksirim. Vur. Şuna bakalım. Yestegan itmiya ilk arki. Vur astvat. Aratapes orniçes. Vay esel Nelina nekarits haskatsam. İm hin u vagemi. Հետևորդներիցամ, բարև իմ սիրելի տիկինանահիտ ջան, այսօր շատ գեղեցիկ եք, ինձ սիրունա ձեր բակի եղևն է, իրոք շատ սիրունա. Ես իմ սուրճը արագի մեջ խմեցի, որովհետև Երևի թե դրա կարիքը կար, արդեն կլինի ժամը 10-ը, դերտուն գալու պահից մի հատ ծանոթ, ուզում եի ասեմ ծաներ աղջիկ, ծանոթ աղջիկ ունենք, ներսանք է, զրուցում ենք, ու ասում եմ դե լավ, Սենց կատակով ասում եմ, կամ վեր կածարի կոֆ է խմենք, կամ թող ես իմ կոֆ են խմեմ, ասում է, որ կեզ ճանաչելու չլնեի, կվիրավորվեի, ասում եմ, թե բա դու չգիտես, որ է ժամը կոֆեի ժամը, արի իրար հետ խմենք, ասում է, չէ, ասի դե ուրեմը պակա-պակա, թող ես գնամ իմ սուրճը վայելեմ, Vajeleci. Uj, fu. Spensi mi hato vuncun gafa. Himael. Naj, mes alevi kao, bajt sarnot aleva. Esor jereviče. Esor el toh kemena. Vara huj su ne nameli alev gledni. Kis kisem verevic makrel sirunacnel. Լավնացնել, հավաքել, տներս, ուզում եմ անկողին, մանկողին, ինչ կա չկա լրիվ, հանել դուրս, միատ լավ, հավեսով, սիրուն, փոշե հանեմ, մաքրություն անեմ, ու նախապատրաստվենք կամանց, կամանց, ծմրանը, բայս թենց նախապատրաստվելու բան էլ չկամ, որովհետև մյուս տահինեի նման պայտել չենք վարոն, վայ, այդ մի տանջանքեր, այդ մի սարսապեր երեխեք, ճան, Ալեքսես դեր ամսեկան էր, մենք որոշեցինք, որ պայտ վարենք զուտ նրա համար, որ պայտով, պայտի տակությունը դե ուրիշա էլ, իրոք լավնա, բայց էն տանջանքը ահավորա, որ չէ իմանում խոսքի օրինակ մենակով, Երեխ ու հետ դնես, թե գնաս պետ հավակես, ճարթած դե բակում թողում գնում էին, ով էր հավակելու ես, հավակելուց հետո մաքրել էր պետ, կես կոմ են, կոմ են, կոմ, ու բայց լավ հավեսով տականում ենք, բայց աստված չաներ, մի հատ քամիլներ, ծուխ, մուրշ, այն որ ծխի մեջ իրար չէ իր կարատեսնես, հետո, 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 երբ արդեն Ալեքսես մի քիչ մեծացավ, Մի որ կտրուկ հասկացա, որ պետք չի, այդքան, որ մարդիրան տանջի, ավելի լավ ոնց ուրիշները նույն ձևով մենք կտականանք գազով, ավելի հարմար, ավելի հեշտ, ավելի վապշե, կանվորդ. Ու արդեն քանի քանի տարի եղավ, տականում ենք
Բաքսի կոչված համակարգով այս տարի ուզում էի բարձրանանք վերև երկրորդ հարկ, այն էլ պլաններս փոխվեցին, տեսակ գնացինք Ռուսաստան, ստեղ մի փոքր ուզում էի շինություն անենք ու բարձրանանք երկրորդ հարկում լուսավոր, ավելի չոր, ավելի տարածք մեծ, հանգիստ ապրենք. Այն էլ արդեն չստացվեց, մեր Ստեփանավանը ցուրտ է, խոնավա, հույս ունենանք Աստծո օրհնությունով, օգնությունով մյուս տարի գոնե կարողանամ իմ ուզածի մի մասն ունենալ ու բարձրանալ վերև երկրորդ հարկում մարդավայել ձևով, սիրուն, հաճելի ձևով ապրել ու դրա համար եմ ես միշտ ասում իմ ուզածին, ես միշտ հասնում եմ քայլ առ քայլ, այն կանչը մարդիկ, որ միանգամից պոտնոսի վրա իրանց մատուցում են, մեր մոտ տենց չի, մեր մոտ իմ համբերության հաշվին, առողջության հաշվին, կամաց, կամաց, քիչ-քիչով ստացվում է, այնպես որ այս տարվա պլաններս մի քիչ ուրիշ էին, այն էլ լրիվ ուրիշ ձևի ստացվեց, բայց թե ոչ, կարևորը մտահղացումն է, որ արդեն կա, այդ արդեն մեծ բանը, մնացածն էլ ժամանակն ու հնարավորությունը ցույց կտա. Հարևանի սերախը կնել, պաղում են, մի խոսքով ես խմեցի իմ սուրճը, դուք երձերը, գնամ, հավաքեմ, հավաքվեմ, դուրս գանք, երևի թե կհանդիպենք դրսում, գնացի։ Սիրելիներս, գործերս վերջացրեցի, հավաքվեցի, հիմա գնանք, տեսնեմ ինչ եմ անում, ինչ եմ առնում, ու կսրեցենք, հավեսով արևա դուրսեք է, բայց մեկա սառը կա, ես դեռ քայլում եմ մեր քաղաքում, կարոտս դեռ չեմ հանել, գնանք առաջ, մայթերը սիրուն, մաքուր, ամենակարևորը լավը, որ շատ հավես է, մենակ շներն ա, մի քիչ մինուս, այս մեր հրապարակը, ես թեքվելու եմ դեպի վերև, դեպի պայծառ ապագա, ճան, մենց հավեսով ու սիրուն սարքել է, որ մարդ ուզում է գնա սիրուն իր համար քայլի, բայց այս պահին դրա ժամանակը չկա, գնամ գործերով,
համել տեսնեմ ինչ կա, ինչ են վաճառում, ինչ եմ գնում։ Գնաց։ Այն այն մասից արդեն մեքենաները կանգնած են, տեսնենք ինչ կա չկա։ Հանդ կտնի երևի։ Հոնա ու թուս։ Ուրի հոնդա։ Թուսեր գնանք դեպի վերև։ Սիրելիներս, գնացի, գործերս վերջացրեցի, որ ասմա մի քանի բան մի անգամից առաջ գցեցի, իսկականից հենց այդպես էլ եղավ, ստե նայեք իմ առևտուրին, դերտուն չեմ էլ հասել, հենց հագլուխս ցավում, ստեղ էլ հարևան երեխու լացի ձայննա ներող, Սալոր եմ առել, բայց չբերեցի, քանի որ շատ էր, 10-ը կիլո առել եմ, իրանք հետ գնալուց, այդ որ կարբից բերեմ են մեր մոտ վաճառում գնում, Սալոր ու խնձոր վերցրեցի, իրանք ստեղ կբերեն փողոց, կգնամ, կվերցնեմ, այդտենց ավելի մոտա, ուզում եմ հասկանամ նկարահանումա, թե ուղակի եմ խոսում, բայց նկարահանում ավանցոր, Ուրեմն Երևան գնալուց առաջ, ստեղ մեր մոտիտ տեսական խանութը, հաճախակի եմ օգտվում, մամա ես մոտել կա, երկուսն են լավն են, մեզ չէ, լի չեմ սիրում մեկին անում, դնեմ են մեկին չիմ, վեր իմ համար լրիվ էլ լավա, պատվիրել էի, այս կայլ կեքը, են որ խելքահան եմ ընդնում իրանց համար, ճիշտ է իրանք մի քիչ թանկ են, բայց շատ լավն են, 50 մետր է, արժեքը 1200 դրամ, բայց արտակարգ է, երեխեք ջան, ոսկի եմ գնել, սխտորնի չես 500 դրամով էին գնում, մի 2000 դրամ է, դարը կոկորտս է լացալում, ստեղ մի քիչ խաղով եմ գնել, ստեղ սնդուկ եմ գնել, ալեքսը սիրում է տապակաց, ես սնդուկի սիրահարջ եմ, ստեղ թուզ եմ գնել, մորանում էի, որ ալեքսը սևնա սիրում, թե սպիտակը, են անգամ հասկացա, որ սպիտակն ա սիրում, ասի թող սպիտակը լնի, մեկ էլ սիրելիներս, ես դույլն եմ գնել, իշիվոյ, իրանք հատուկ սնընդի համար են, ես հիմնականում սիրում եմ իրան պաների համար օգտագործեմ, արժեքը 1300 գրամ, մի քիչ թանկ է, բայց թե զատո իշիվոյ է, մենք են գունավոր դույլերից, ես չեմ սիրում սապսապում եմ, ոչ թե չեմ սիրում, նա պիշի ոյ չէ էլի, մեջը լծրել եմ, անձերոցիկ,
կափարիչներ հույս ունենալով, որ պամիդորան ստատելու։ Հլը տեսնենք, տեսնենք, մի սայլ մեջ ուղեցնենք սիրելներս, ու ուղիղ դեպիտոն միատ հանգիստ ջուր խմեմ, սմբուկը մաքրեմ, աղեմ, ինչև անեմ, Ալեքսիս բերելու ժամը կլնի, քանի որ այսօր են լավ օրն է, այսօր իրոք լավ օր էր, զանգեցի մեր ընկեր Գայանեին, ու ասում է, յա, այս պրծակ դուք ձեր էքսկուրսիաները սենց կատակով բան, այ մանկավարժեմ է ասել, երեխեք, ինքան ցավոտ թեմա, այ իմ համար այդ թեման չեք էլ կարա գերացնեք, որ ամեն ձևով ինքը Ալեքսիս տրամադրման ու տեսնում եք Ալեքսի առաջընթացը երկի ասպարեզում, հելը տեսնենք հետո ինչ առնելու, տեսնենք, տեսնենք, տեսախցիկի մեջ շրտներ կզնայում եմ, դուրս ենքան շատ ագալիս, չեք էլ կարա պատկերացնեք, հոգուս ներս ես խառնիճաղ անջիրավիճակի հետ չհամակերպելով ուզում եմ ժպտամ, որովհետև ժպիտը կյանքա, ու առանց դրա անպատկերացնելի այլի կյանքը մենցել ես, որ ենքան դարն ու դաժանավոր, մի հատ է, որ մենք մռթնենք ու նստենք, չշարժվենք, չխոսանք, չեմ կարա դիմակայեմ, սենց ասեմ, անցնեմ առաջ, ընկեր Գայանեն մեզ վաղն էր կանչում, ասում եմ կլնի ես որ գանք, մարդը սենց մի անգամից էր, սենց որ թափանց մահոք ու թխորք, ասում եմ, այդ տխուր ես, ասում եմ եսիմ, այդ ես սենց համ, ես որ եկեք, ու դա արդեն այս ենց այս ժպիտի պատճար կարադարնա, հելա ուզում եմ Ալեքսի ռակթյան տեսնեմ, դպրոցից գա, մի կիչ ես կոմեն կոմը լնի, հելա ձեր մոտ կմիասնեմ տեսախըցիկը ու կասեմ Ալեքս գնանք երկի, հելա տեսնեմ ինչ կասի, վստա հեմ էլ իսենց կթի տակ ժպտալու ա, բայց կա ուղա ուրիշ բան էլ անի դեռ չգիտեմ, տեսնենք։ Ուրեմն սիրելիներս, Ալեքսի սիրած, ու տեսնեմ պատրաստել, սմբուկ եմ տապակել, ու սենց բաներ, ու Ալեքսը ընդեղ պատրաստ նստած, դուն հյուր եկավ, ու ինչը կարողացա իրանցից թաքցնեմ, որ Ալեքսից թաքցնեմ էլ, որ ուրենք դնում, ու ստիպված, երեխեք ջան, ասեցի ուրենք գնում, բացեցի կարաների համար, հա, պայուսակը ծեսկը։ Պայուսակոս։ Հա։ Սետը դեպ տիստ նա մեջ։ Բայց սա մեզ կտեղավորվի։ Հաստի, սա մեզ կտեղավորվի։ Ես կտեղավորվի։ Չէ, մամա չի տեղավորվի։ Ոնք կարա չի տեղավորվի։ Մամա ճար, ահա տեղափոխվես։ Հա, որ ասում եմ։ Մամա ճար, դե հիմա տեղավորվեց։ Ես էլ այս անգամ որոշեցի այսը հակնեմ, այս ամերինգա հենց հակստենա, ինքը շատ շատ սիրել ու հավանել այս շորը։ Շորը սիրուն է, մամա։ Այս է պակեմ, հեր մի բանդ է։ Որոշեցի, որ տեսեք ինքը շատ ճաշակով, շատ սիրում, շատ հետաքրքիր գործքով
Sonra aslında kalan bazıları kapayım. Kapı. Malaç. Biz arayacağım sen. Patras testu. Ha, hadi sıra ben kısmı kesmeye yeri. Ha, şart. Uğraşayım for yetkinlikle. Mama, ha, uğraşayım, ha. Uzun et for kınan. Ha, kınan. Yerke, ülke karen yu soru çiyası ya soru et kank. Uzun et zaten amenor kınan. Mama, amenor ha, kınan. Evet, uzun et. Mayna Yurevna. Ha. Hatta mamla boyun bana. Ha. Çıkorlas, çıkorlas. Ha. Vay Alex. Adrian. Hazelo. Kangni, kangni. Pasi akka babu kartopu. Haz. Mai. Hazi. Bugün de susu puş. Ne karnım? Ha. Ne karnım? Kınan gel gel. Oy. Ha. Zguş et avaz nerime çiçe mutlar. Evet. Արցանան գվերև, ստեղ վերանորոքում են անում, սիրունացնում են, մակրում են, փոխում են, տեսեք, երեկ Եվրո ստանդարտ, զգուշ չի սղաս, պատենում ես, գնատեք, ու ինք սիրունը, բա, սիրունը, գնատեք. Evet. Lütfen poğaçanı al şirin şirin. Ha. Kına. Araç kına. Araç. Love it. Cahil tığır. Cahil tığır. Cahil tığır. Cahil tığır.
ուղղակի մաքուր կարողանես երկես 4 կողմական դուրեն Yesel. Ինչ ասեք, չեմ հավաքել։ Այսպես գործեց շարանը։ Հերթով, շարքով, բարթով բացել։ Ընդեղ արդեն տեսակավորում եմ կամաց-կամաց։ Հեսա։ Սա էսա գոյի զահանը։ Բայց մինչ կորի զահանելը մշարակն էլ գնենք կամաց էքվի, մինչև ես կորի զահանել, ինչպես միշտ պատրաստելու են երկու կացայի մեջ, որ չպսորվի, տեսքի ցու հալից չեն կնի։ Մարջուրն էլ գնենք ու ընդեղ ասել են, որ մալինա բերեն, ասեց ճանապարհինա կբերի, մինչև բերի ձեր հետ ասեմ, խոսեմ, զրուցեմ ու թողենք սայլ կամացից երկսի, քանի որ ուշ տարբերակ չկա, քանի գիշերա ենա իսկը ժամանակնա, ուրեմն այսօր եմ, որ ասում եմ, հիմա բարձրացնեմ, որ չասեի, կանահի, ինչ ես անում, մենք ես չենք տեսնում, մեկ-մեկ էլ նմա, որ տենց բաներ եք ասում, դրա համար ասեցի ձեր սրտով գնամ, այսօր նստեցի, ու ասում եմ, չէ Անահիտ ջան, քեզ արի արձակուրդից ազատի, զանգի, պայմանավորվի, որ երեխեն չտուժի քո արձակուրդի պատճառով, զանգեցի մեր ընկեր Գայանեն, ահագին կատակեցինք իրար հետ, վերջ մեր ասմամ, որ կակ չվախենակ, մեր մոտ վերանորոգ մագնը, շատ ուրախացամ, որով հետև հաճելի է,
Ամեն ինչի նորն ու թարմը միշտ էլ հաճելի է։ Գնացինք ընդամենը պայմանավորվելու, բայց տեսակ տնից Ալեքսը երկի տետրով հանդերց գնաց, ընդեղել Գետաշեն երկեց, հետո էլի ուզեց երկի, մի քիչ նոտա պարապեց, քանի որ մեր ընկեր Գայանեն է տեսավ, որ Են Ալեքսս իր այն պիճուր սրտիկի թրթիրով սպասում էր, որ երկի դաշնամով նվագի. Այդ են սպան էր. Հիմա էլ սալորը սալոր, էսա ազնվամորի աբերելու, էդ էլ կսարցնեմ, մի քիչ էլ նենց կուտենք, քանի որ սառեցրած էլ աստված չանի մեղրով ու կիտրոնով հազիմը մրսածության համար, իմ քույր Աննան ինձ ասել, որ դա լավ միջոց է ու միշտ աստված չանի, բայց կիրառում եմ։ Ընդհանուր ունեցել եմ այսպիսի օր, երեխեք ջան, որ ասում է գործին սպասել չկա, գործը կատարել է ուզում, իսկականից մի իմ մոտ հենց այդ դեպքն է, որովհետև հետ ընկանք, այսօր նայում եմ, հոնել էին վաճառում, երկմտում էի, չգիտեի առնեի, չառնեի կամպոտի համար, բայց երևի մյուս շաբաթ իմ մոտ միշտ ցենց առնեմ, որ ամեն ինչը ցենց իրար վրա է հավաքվում, էլի հերթով չի լինում, մեկը վերջացնեմ, նոր մյուսը, չէ, այնա մի անգամից անհերթ ստացվում, արդեն սովորել եմ ես դրան, բայց թե այս չիրը որ պետք էր, մանավանդ սա լորա չիրը որ շատ լավն է, այս շատ ապապուկ, ինչքան էլ ուզում ատեսակավոր ես, մեկը պահի տակ էլի պապկասները տեսնում է։ Հանի, հայտա, երեխեք ջան, այ հելստել այդ ինչով ես Մալինա եմ առել, խնդրեմ, այ ես մի հարցնել համարյա, թե լուծված համարեցինք, մնաց մնացածը, ասում եմ չէ, չանես, չանես, մեկ էլ գործերդ սենց իրար հետևից, շիլաշպոտի նման հավաքվեմ, բայց թե էտա, կարևորը խաղաղ պայմանները մոգտագործենք, խաղաղ երկնքի տակ ու արդեն մնացածն էլ կերևա, սիրելի մերս, հիմա տեսախցիկս երևի թե անջատ եմ ու
Ես որ ինձ տվում ա մինչև 12-ն ու 1-ը ես իմ խոհանոցն եմ ընդնելու, որովհետև գործերը շատ են պաստորեն, չի որ հասցնեմ, տեսեք ես էլ ապապուկ, այդ կանել ու շատ իր լրանալու ժամանակ տեսակավորում էի, բայց թե միևնույն է, մի ժամանակ ինչ էր YouTube-ում սենց բաները լավ դիտում էր հավաքում, հիմա արդեն բոլորիս համար սովորական է, մեր տնարարներն էլ ավելի են խոչաղացել ու էլ սենց բաները չի էլ նայվում, որովհետև բոլորս էլ անում ենք, դրա համար մանրամասը չեմ նկարում, ես ինչերս չեմ անում, ավելորդ ժամանակի կորս չեմ անում, որովհետև նկարահանելը շատ շատ ժամանակա ինձանից տանում, մի այլ կարգի սիրելին է. Հիմա ձեր հետ ասելով, խոսելով, ես մի թասը համարյա թե ավարտեցի, բայց դեր երկու տոպրակ էլ ունեմ մշակելու, մեկն ստեղ, մյուսը մի ջանցքում, պիտի պարտադիր մշակը, որ հասկանամ ինչ անեմ ու ոնց է, սիրելին է ես, ես է այսպես, ես որ էլ ունեցանք այսպիսի օր, կարևորը Ալեքսս գոհ էր, երջանիկ էր, առավոտից դրական էներգիա տվեց ինձ, նոր գնաց դպրոց, են իր ամամա ջանասելն էլ իմ համար մի մեծ աշխարհ, բայց դրան զուգահեռ, որ մեկ-մեկ էլ լավ բաներ անում, այդ բաբշը ինձ թևեր տալիս, այնպես որ շատ սիրեք ձեր երեխեքին, շատ սեր տվեք ձեր երեխեքին, իսկ ես ձեզ ասում եմ բարի գիշեր, ես մեկը պրծա, կհանդիպենք վաղն առավոտյան։